Վերջին տարիներին տնտեսական շարժին վերաբերող վիճակագրական տվյալներից մեկի շնորհիվ պարբերաբար ֆիքսում ենք, որ աշխատատեղերի ստեղծման ոլորտում մենք հաջողություններ ենք ունենում։ Սկզբնական շրջանում սա բացատրվում էր այն հանգամանքով, որ գործատուները սկսել են գրանցել այն աշխատողներին, որոնք ժամանակին հարկային համակարգում ընդգրկված չէին։ Կոպիտ ասած, աշխատատեղերը չեն ավելացել, ուղղակի եղածներն են սկսել գրանցել։ Հոկտեմբեր ամսվա տվյալներով Հայաստանի Հանրապետությունում աշխատավարձով ապահովված աշխատատեղերի նոր պատմական ռեկորդ է արձանագրվել եւ 2025 թվականի հոկտեմբերին ունենք արդեն 810,074 աշխատատեղ, որը նախորդ ամսվա համեմատ 5000 ավելի քան 5000-ով ավել է կամ շուրջ 5000-ով ավել է։ Սրան զուգահեռ ըստ վիճակագրության սկսեց աճել նաև աշխատավարձային ֆոնդը եւ երկրում միջին աշխատավարձը։ Իհարկե բնակչության ստվար զանգվածն այդ աճն իր մաշկի վրա չի զգում, քանի որ եկամուտները հիմնականում ավելանում են բանկային եւ բարձր տեխնոլոգիական ոլորտներում, որտեղ աշխատում է բնակչության շատ փոքր մասը միայն։ Այսինքն 10-ից 1-ը ստանում է չափազանց բարձր աշխատավարձ եւ այդ հանգամանքը ազդում է ընդհանուր վիճակագրության վրա։ Ստացվում է, որ 10-ի միջին աշխատավարձը բավականին բարձր է։ Աշխատավարձի ֆոնդը, ընդհանուր համախառն աշխատավարձի ֆոնդը ավելացել է 149 միլիարդ դրամով եւ միջին աշխատավարձը, որը կազմել է հոկտեմբերին 313,000, ավելացել է 135,000 դրամով։ Եվ ահա, օրերս հրապարակվեց, որ 2026 թվականի հունիսին Հայաստանում եկամուտ ստացող աշխատատեղերի թիվը հասել է 829,748-ի։ Պետական եկամուտների կոմիտեի տվյալներով սա նախորդ տարվա նույն ամսվա համեմատ 33,275-ով կամ 4,2%-ով ավելի է։ Աճ է գրանցվել նաև ամսական կտրվածքով։ Մայիսի համեմատ աշխատատեղերի թիվն ավելացել է 6184-ով։ Ցուցանիշը հաշվարկվել է հարկ վճարողների կողմից ներկայացված եկամտային հարկի եւ սոցիալական վճարի հաշվարկների հիման վրա եւ շարունակում է արտացոլել զբաղվածության դրական դինամիկան Հայաստանում։ Օրինակ, եթե նայում ենք, ասենք 25 թվականի հնան, որ 7,2%-ով չէ, կարծեմ ավարտվեց։ Մոտարապես 2 միլիարդ դոլարի չափ էր համախառն ներքին արդյունքը ավելացավ։ Հիմա եթե նայենք, որ մի հոգու արտադրողականությունը, այսինքն ինչքան ինքը հնա է ստեղծում, 20,000 շուրջ է տարեկան։ Եթե 20,000 հաշվենք, պետք է 100,000 աշխատատեղ ավելանար։ Ենթադրվում է, որ աշխատատեղերի աճին անուղղակիորեն նպաստել է առողջության համընդհանուր ապահովագրության համակարգը, որի հնարավորություններից օգտվելու համար շատ աշխատողներ, որոնք մինչ այս ինչ-ինչ պատճառներով պաշտոնապես չեն գրանցել իրենց կարգավիճակը, փոխել են դա եւ գրանցվել են հարկային համակարգում։ Սա վերաբերում է նաեւ օրինակ տաքսու վարորդներին։ Դուք ինչ կարծում եք պետական ապարատում չեն ավելանում, անդադար ավելանում են աշխատողները։ Պետական ապարատում կրճատում չկա, ինչքան էլ օպտիմիզացիա ասեցին, չի, պետական մարմինները ավելանում են, դատախազությունը ավելանում են, ոստիկանությունում շատ են ավելանում։ Մյուս կողմից դեպի Ռուսաստան արտահանումների դադարեցումը ըստ մասնագիտական գնահատականների առաջիկայում ազդելու է աշխատաշուկային վերաբերող վիճակագրության վրա։ Մեծ թվով ֆերմերային տնտեսություններ եւ ջերմատներ հայտնվել են փակվելու վտանգի առաջ։ Բացի սա, անգործության են մատնվել մի շարք գործարաններ, ինչը նույնպես բացասաբար է ազդելու աշխատողների ընդհանուր վիճակագրության վրա։ Արմեն Աթալյան, ժամը լրատվական։